Նշեցիք, որ օգոստոսի 21-ին անվտանգության խորհրդի նիստում գլխավոր շտաբի պետը ձեզ սխալ ինֆորմացիա է տվել, սխալ բան է զեկուցել։ Դուք, եթե չեմ սխալվում, այդ ժամանակ ունեիք երկու խորհրդական, երկուսն էլ բավականին փորձով անվտանգության ոլորտի, ուզում հասկանալ, արդյոք իրենց հետ քննարկվել է գլխավոր շտաբի պետի զեկույցը և ինչ են ձեզ խորհուրդ տվել ձեր խորհրդականները։ Ես կարող եմ ձեզ գաղտնիք բացել և ասել, որ իմ երկու խորհրդականներն էլ պատերազմի ընթացքում ինձ խորհուրդ են տվել իրականացնել շատ կտրուկ պաշտոնանկություններ և ես չեմ էլ կարող ասել, որ ափսոսում եմ, որ չեմ հետևել այդ խորհրդին, որովհետև պատերազմական այդ իրավիճակում կտրուկ պաշտոնանկություններ անելը ես չգիտեմ, թե արդյոք կփոխեր իրավիճակը, որովհետև հայտնի ասացված կա ռուսական և ես վստահ չեմ, որ նոր նշանակված պաշտոնյաները այդ խելահեղ իրավիճակում կ հասցնեին իրավիճակը առնել տիրապետության տակ։